Եկին այսօրի հարցազրույցային ձևաչափում կրկին անդրադառնում են կառավարության կառուցվածքը փոփոխելու, օպտիմալացնելու, նախարարությունների նաև տարբեր գերատեսչական մեխանիզմների որոշողակների թիվը կրճատելու գործընթացին, ներկայիս իշխանությունների նախագծին իշ այլընտրանքային տարբերակներ առաջարկել ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցությունը, նախորդին այն հրապարակվել է, ներկայացվել է նաև լրատվամիջոցներին։ Խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը լրագրողների հետ հանդիպմանը տեղեկացրել է, որ իրենց նախագծով առաջարկվում է ունենալ 14 նախարարություն և 3 փող վարչապետ ունեցող համակարգ, որոնցում էլ ներառված կլինեն բոլոր մարմինները։ Մարուկյանը շեշտել է, որ նախագծի հիմքում սուպեր վարչապետական համակարգի վերացումն ու խորհրդարանական վերահսկողության մեծացումն է։ Առաջիկա օրերին էլ մեր եթերում այս տարբերակի որոշ մանրամասներին կանդրադառնանք ազգային ժողովի պատգամավոր Տարոն Սիմոնյանի հետ զրույցի ընթացքում։ Բարի երեկո, պարոն Սիմոնյան։ Ձեր նախագծի հիմնական նպատակը խորհրդարանական վերահսկողության սահմանումն է, ավելացումն է։ Հիմնական նպատակը կառավարության կառուցվածքը սահմանադրության պահանջներին համապատասխանեցնել, որովհետև սահմանադրությունով սահմանված է, որ մենք պարլամենտական խորհրդարանական հանրապետություն ենք։ Սա հենց այնպես խոսքեր չէ։ Սա նշանակում է, որ պարլամենտի դերը ընդգծված պետք է լինի պետական կառավարչական հիմնարկների վերահսկողության ասպարեզում, և մենք փորձել ենք, և մեր առաջարկված փաթեթում հենց դա էլ կենսագործելի տեսքով ներկայացրել ենք, որ պարլամենտի նկատմամբ, պարլամենտը պետք է կառավարության նկատմամբ վերահսկողության լիարժեք և ամփոփ հնարավորություն ստանա, որը համապատասխանում է մեր սահմանադրության պահանջներին։ Այն կառուցվածքը, որ կար նախկինում, ըստ էության չէր արտահայտում այն նպատակները, որոնք որ ներկայացվում են մեր սահմանադրության մեջ։ Նաև այն կառուցվածքի նախագիծը, որ ներկայացրել է կառավարությունը։ Այո, այո։ Խորհրդարանի անմիջական վերահսկողությունից դուրս դուք հասկանում եք կոռուպցիայի բարձր ռիսկայնություն։ Կարելի է նաև դա հասկանալ, բայց ոչ միայն դա։ Ընդհանրապես վերահսկողություն ասելով հասկանում ենք, որ գործադիր իշխանության բոլոր մարմինների նկատմամբ վերահսկողություն պետք է արկա լինի, և գործադիր իշխանության մարմինները պետք է հաշվետու լինեն խորհրդարանի առջև։ Այդ հաշվետվողականության բարձրացումը նաև երաշխավորում է հնարավոր կոռուպցիոն ռիսկեր։ Ռիսկերի բացակայությունը, այսպես ասած։ Անդրադառնանք ձեր նախագծի որոշ կետերին, ըստ ձեր առաջարկի, փաստորեն Սփյուռքի հետ ծրագրերի ու հայրենադարձության համակարգման գործառույթը պետք է հանձնվի փոխվարչապետերից մեկի գրասենյակին, փոխվարչապետին, դրանով էլ ապահովում է խորհրդարանի վերահսկողությունը, դուք եք նշում, այս պարագայում նախարարությունը փակելու նպատակը միայն աշխատակազմի օպտիմալացումն է։ Չէ, տեսեք, կառավարությունը առաջարկել է, որ Սփյուռքի նախարարությունը պետք է գոյություն չունենա և դրա փոխարեն լինի մի փոքր գրասենյակ և վարչապետին կից անձ, ով որ պետք է ղեկավարի այդ գրասենյակը։ Մենք դա բարձրացնում ենք ավելի բարձր մակարդակ, որովհետև նշում ենք, որ Սփյուռքը հայկական իրականության համար առանձնահատուկ նշանակություն ունի, և Սփյուռքի ռեսուրսները հայկական պետականության զարգացման տեսանկյունից չափազանց կարևոր են։ Այդ իսկ պատճառով մենք նախարարության մակարդակից Սփյուռքը բարձրացնում ենք փոխվարչապետի մակարդակ, որպիսի միևնույն ժամանակ այս ուղերձը հղենք մեր Սփյուռքի բարեկամներին ասելու համար, որ բարձրացնում ենք մակարդակը Սփյուռքի հետ շփումների, ավելին միևնույն գործիքով փաստորեն փոխվարչապետին բերում ենք դեպի պարլամենտական վերահսկողության դաշտ, որովհետև այն պաշտոնատար անձը, որը որ առաջարկվում է կառավարության տարբերակում, կառուցվածքի հաշվետու չէ պարլամենտին, իսկ փոխվարչապետը հաշվետու է ձեր տարբերակում։ Այո։ Դուք էլ պնդում եք, որ շագրարային ճյուղի վրա առանձին գերատեսչության պահպանման անհրաժեշտությունը կա, ձեր համար քննադատելի է գյուղնախարարության և տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունների համաձուլումը։ Այո, տեսեք, սա ինքնանպատակ չէ։ Կառավարության կառուցվածքը ընդհանրապես պետք է արտահայտի տվյալ ազգի, տվյալ պետականության առանձնահատկությունները, այն ուղենիշերը, որոնց ուղղությամբ այդ ազգն ու պետականությունը զարգանում։ Գյուղատնտեսությունը հայկական իրականությունում չափազանց մեծ դեր ու նշանակություն ունի, այս պայծառությամբ և վստահ եմ նաև ապագայում։ Եվ գյուղատնտեսությունը այսպես դարձնել մեկ նախարարության ինչ-որ մի փոքր ստորաբաժանում, սա աննպատակահարմար է և արդյունավետության տեսանկյունից բավականին մեծ խնդիրներ է առաջացնելու։ Այդ իսկ պատճառով մենք պնդում ենք, որ գյուղատնտեսությունը պետք է լինի առանձին նախարարության ձևով, և նա պետք է զբաղվի կոնկրետ իր գործառույթներով, իր նախարարով, իր փոխնախարարներով և այլն, որովհետև մի քիչ ես չեմ պատկերացնում, ինչպես մենք կարող ենք գյուղատնտեսության ոլորտը արդյունավետ դարձնել, երբ որ այն դարձնում ենք այսպես նախարարության ենթա ստորաբաժանումներից մեկը, նրան տալով քիչ, այսպես ասած, աշխատակազմ, մինչդեռ հայկական իրականությունում, դուք ինքներդ գիտեք, միգուցե նաև ինձ ավելի շատ
լավ պատկերացում ունեք այդ ոլորտում, որ գյուղատնտեսությունը բարձի թողի վիճակում թողնել կամ պակաս ուշադրություն դարձնելը չի կարելի տվյալ ժամանակահատվածում հատկապես։ Մի կարևոր կետ, առանձին ազգային անվտանգության ծառայությանը նախարարության վերափոխելը ինչով է դուք արդարացվում, այսինքն նախատեսվում է որոշակի, այսինքն ոչ թե որոշակի, այլ հստակ ղեկավարման տալ քաղաքական բաղադրիչ։ Չէ, տեսեք, մենք նրան տալիս ենք նախարարության կարգավիճակ, որպեսզի ապահովենք պարլամենտական վերահսկողությունը այդ մարմնի նկատմամբ։ Եթե անձամբ իմ կարծիքն եք ուզում իմանալ, ընդհանրապես ազգային անվտանգությունը պետք է լիներ սահմանադրական մարմին, և ազգային անվտանգության ղեկավարը պետք է ընտրվեր ազգային ժողովի կողմից, որպեսզի հենց պարլամենտական վերահսկողությունը անմիջական դրսևորվի, ինչպես դատախազն է ընտրվում, մարդու իրավունքների պաշտպանն է ընտրվում և այլն։ Այս տեսանկյունից բայց մենք պետք է կատարենք սահմանադրական բարեփոխումներ։ Մինչև սահմանադրական բարեփոխումների կատարումը և նման առաջարկությամբ հանդես գալ, ամեն դեպքում մենք չպետք է թույլ տանք, որ այդ կարևոր պետական մարմինը դուրս լինի պարլամենտական վերահսկողությունից։ Դրա համար նրան տալիս ենք նախարարության կարգավիճակ, և նախարարը արդեն որպես ազգային անվտանգության ոլորտի պատասխանատու արդեն կգա պարլամենտ և հաշվետու կլինի իր ոլորտի գործունեության համար։ Այստեղ քաղաքական տարի մասին խոսք չկա։ Քաղաքական պատասխանատվություն ստանձնած անձ պետք է լինի այդ մարմնի նկատմամբ, և սա բխում է նույն մեր սահմանադրության տրամաբանությունից, առ այն, որ մեր բոլոր պետական մարմինները, որոնք գործադիր իշխանության ներսում են առկա, պետք է ունենան, այսպես ասած, քաղաքական և քաղաքացիական վերահսկողություն։ Այսպեսի միջանկյալ լուծում եք առաջարկում։ Ինչու իրավական հարցերի նախարարություն արդարադատության վերանվանում է առաջարկում, միմյան արդարադատություն բառով փաստորեն քաղաքացիներին մոլորության մեջ չգցելու նպատակ ունի այս առաջարկում։ Այս խնդիրը բավականին երկար տարիների պատմություն ունի, այս բանավեճը միշտ եղել է, արդարադատություն բառը չի արտահայտում այն, ինչ որ զբաղվում է արդարադատության նախարարությունը այսօր, և ընդհանրապես մեր սահմանադրության անգամ գրված է, որ արդարադատության բացառապես զբաղվում են դատարանները, հետևաբար արդարադատության նախարարություն մենք չենք կարող կոչել մի մարմին, որը չի զբաղվում արդարադատությամբ։ Մենք փորձել ենք այս վրիպումը շտկել և ավելի ընդհանուր բառ օգտագործել իրավական հարցերի նախարարություն, ոչ արդարադատություն։ Արդարադատությամբ բացառապես կարող են զբաղվել դատարանները։ Իրավական համակարգին վերաբերող ևս մի հատուկ շեշտում եք դուք անում, այդ դուք կողմնակից եք հենց ներքին գործերի նախարարության ձևավորմանը, կխնդրեմ այստեղ պատճառաբանեք, պարզաբանեք։ Այստեղ մենք երկու գերատեսչություն ենք միավորել, ոստիկանությունը, որը այսօր պարլամենտական վերահսկողությունից դուրս է, և արտակարգ իրավիճակների նախարարությունը, երկուսն էլ անվտանգության տաժ ունեն, և երկուսն էլ զբաղվում են ներսում անվտանգության պահպանությամբ և պաշտպանությամբ, դրա համար այս երկու պետական մարմինները մենք միավորել ենք մեկ քաղաքական կոմպոնենտի մեջ, և անուն դրել ենք ներքին գործերի կամ ներքին անվտանգության նախարարություն, ինչպես որ կցանկանաք կոչել, բայց ներկայացված է որպես ներքին գործերի նախարարություն, հա։ Նպատակը այն էր նախ, որ ավելի արդյունավետությունը բարձրացնենք այս երկու պետական մարմինները մեկ մարմին դարձնելով, և նորից պարլամենտական վերահսկողության դաշտ բերել։ Իդեպ, ինչ վերաբերում է ազգային անվտանգության նախարարության, այնտեղ դուք նշում եք, որ քնչական բաղադրիչը պետք է դուրս գա, այսինքն առանձին կծվի քնչական կոմիտեին։ Այո, որովհետև ի սկզբանե։ Ինչպես և ՊԵԿ-ի դեպքում։ Որովհետև ի սկզբանե քնչական կոմիտեն, երբ որ ստեղծվում էր, առաջնային նպատակը այն էր, որ բոլոր քնչական մարմինները միավորվեն հենց քնչական կոմիտեում։ Սակայն առանձին անձերով պայմանավորված նախկին իշխանությունների ժամանակ մի քանի քնչական, այսպես ասած, ենթակոմիտեներ մնացին առանձին գերատեսչությունների վերահսկողության տակ։ Օրինակ ՊԵԿ-ի պարագայում պատճառաբանությունը այն էր, որ դե եթե քնչական կոմիտեն չլինի ՊԵԿ-ի վերահսկողության ներքո, հարկերը չի կարողանա ՊԵԿ-ը հավաքել։ Ինչու՞, որովհետև ՊԵԿ-ը երբ որ գնում էր հարկեր էր պահանջում առանձին տնտեսվարող սուբյեկտներից, և նրանք իրավաչափ ձևով ընդդիմանում էին, ասում են, այսպիսի գործիք էր օգտագործում, հա, քննիչներին ուղարկում էր կամ հետաքննիչներին այդպիսի տնտեսվարող սուբյեկտի մոտ, ասում էր, միգուցե դուք ճիշտ եք, բայց ես քրեական գործ կհարուցեմ և ձեր գործերին կխոչընդոտեմ, արդյունքում դուք ստիպված կլինեք գա խնդրանքով ինձ մոտ, հա, այսպես մահակ էր օգտագործվում այդ մարմինը ՊԵԿ-ի շրջանակներում։ Հիմա մենք իհարկե հիմա այդ մահակը որպես այդպիսին չի օգտագործվում, բայց մենք ուզում ենք ինստիտուցիոնալ լուծում տալ և վերադառնալ այն սկզբնական նպատակին, որ բոլոր քնչական մարմինները պետք է կենտրոնանան քնչական կոմիտեում։ Դա վերաբերում է նաև ազգային անվտանգության ներքո գործող քնչական մարմին։ Դուք ձեր նախագծով առաջարկում եք պետ եկամուտների կոմիտեն դարձյալ վերաձուլել ֆինանսների նախարարությանը, դա էֆեկտիվ է համարում։
Այո, մեր մասնագետները իհարկե այս հարցում այդքան էլ ես միակարծիք չեն եղել, բախումներ եղել են, բայց վերջի վերջո համարեցին, որ ճիշտ կլինի, որ այս երկու մարմինները մեկ մարմնում միավորեն, որովհետև պետական եկամուտների կոմիտեն որպես այդպիսին քաղաքական որևէ գործառույթ չի իրականացնում, այն պարզապես զբաղված է հարկեր հավաքելով։ Այն ինչ-որ առումով նաև տեսչական գործունեություն է իր մեջ պարունակում, և այդ մեկ ֆունկցիա ունեցող մարմնին առանձին թողնելը կամ առանձին նախարարության կարգավիճակ տալը մեր կարծիքով սխալ կլիներ։ Դրա համար մենք դա միաձուլեցինք ֆինանսների նախարարությանը, որպեսզի ֆինանսների նախարարության միջոցով նորից բերենք դեպի վերահսկողական դաշտ և աշխատանքը արդյունավետ ավելի դարձնի։ Մշակույթի նախարարություն, դուք միանշանակորեն դուք պնդում եք, որ պետք է առանձին գերադաշտություն մնա։ Այո, որովհետև մշակույթը, դուք ինքներդ գիտեք, որ մեր պետականության հիմնասյունն է, ավելին այսօրվա դրությամբ հայկական պետականության թե ստեղծման, թե ներկայի և թե ապագայի համար մշակույթն է, որ ուղենիշային նշանակություն ունի։ Մեզ համար ոչ թե տնտեսությունն է պետականաստեղծ նշանակություն ունեցող տար, այլ մշակույթը։ Եվ այսօր հայ ազգը իր մշակույթի արտահանման, այսպես մեծ առաքելության առջև է կանգնել, և սա մեր պետականության զարգացման ուղություններից մեկը պետք է համարել, որովհետև այսօր, եթե մենք դեռևս չենք կարողանում տնտեսական մեր թռիչք ապահովել, չենք կարողանում աշխարհին զարմացնել տնտեսական մեր ձեռքբերումներով, ֆինանսական մեր ձեռքբերումներով, բայց մենք կարող ենք աշխարհին, այսպես ասած, արտանել մշակութային մեր ձեռքբերումները, և մշակութային ձեռքբերումներով փափուկ ուժի միջոցով փաստորեն նաև արտաքին գործերի նախարարության միջնորդավորված գործառույթ իրականացնենք այլ ազգերի, այլ պետությունների մոտ հայկական պետականության դերն ու նշանակությունը բարձրացնելու, լսելի դարձնելու հայկական հայ ազգի ձայնը, և դրա միջոցով ազգանպաստ և ազգային շահին իօգուտ գործողություններ կազմակերպել։ Այդ իսկ պատճառով այսօրվա մշակույթի նախարարությունը ոչ միայն պետք է մնա որպես առանձին գերատեսչություն, այլ նաև նրա ներքին բովանդակությունը պետք է ընդարձակվի, և նրա գործառույթները պետք է էլ ավելի, այսպես, ներքին բովանդակությամբ հարստանան։ Պարոն Սիմոնյան, կառավարության կառուցվածքի փոփոխության հարցում արտախորհրդարանական ուժերի հետ քննարկումներ անցկացրել եք, կանցկացնեք, գուցե, և լսելի է այնտեղից ձայնը, թե չէ։ Այո, մենք բավականին մեծականակ փորձագետների հետ քննարկումներ ենք անցկացրել, ավելին մենք ունեցել ենք առաջարկություններ նաև փորձագիտական համայնքներից, և այդ առաջարկությունները նույնպես ներառված են մեր կառավարության կառուցվածքի ծրագրում։ Հայ հեղափոխական դաշնակցությունն են նաև առանձին փաթեթ ներկայացրել առաջարկությունների, որը ևս քննարկվել է, և ասեմ, որ բավականին լուրջ առաջարկություններ են եղել, և մեր վերջնական առաջարկության մեջ նաև առանձին դրույթներ նաև արտահայտվել են, և մեր փորձագիտական համայնքի ներկայացուցիչների առաջարկություններից, և հայ հեղափոխական դաշնակցության առաջարկություններից։ Օրինակ, տեսեք, նույն փոխնախարարի, գիտեք, փոխվարչապետի ֆունկցիան, Սփյուռքի նախարարության, այսպես, ֆունկցիան տեղափոխելը փոխվարչապետի կարգավիճակ, այս առումով և Լուսավոր Հայաստան խմբակցության և դաշնակցության տեսակետերը համընկել են, և մենք ուրախությամբ պիտի ասենք, որ մենակ չենք, հա, այս ոլորտում։ Իդեպ, երեք նախորեին ներկայացվեց և ուղարկվեց նաև կառավարություն, այդտեղից արձագանք կա, թե ոչ, այսօրվա դրությամբ։ Ոչ մի արձագանք դեռ չենք ստացել, սպասում ենք, միգուցե նաև պետաիրավական հանձնաժողովի շրջանակներում, երբ որ քննարկումները բացվեն, այդ ժամանակ կտեսնենք, ինչ տեսակետ են առաջարկում մեր գործընկերները։ Եվ վերջում այս թեմայից դուրս ևս մեկ հարց, խորհրդարանը արտահերտ նիստում քննարկել է սահմանադրական դատարանի մասին օրենքում փոփոխություններ կատարելու հարցը, առաջարկում է օրենքում ամրագրել, որ եթե սահմանադրական դատարանի դատավոր չի ընտրվում, ապա քվեարկությունից հետո մեկ ամսյա ժամկետում իրավասու մարմինը առաջադրի սահմանադրական դատարանի դատավորի նոր թեկնածու, այս դրույթն էլ խորհրդարանում փաստորեն ակտիվ քննարկումների արժանացավ, այսինքն հնարավոր է նույն թեկնածությունը կրկին և կրկին առաջադրվի։ Ես մի փոքր անդրադառնամ նախապատմությանը, կառավարությունը սահմանադրական դատարանի որոշման հիման վրա
բերեց համապատասխան նախաձեռնություն, դուք հիշում եք անցած տարի նոյեմբերին սահմանադրական դատանը որոշում կայացրեց, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի որոշ դրույթներ, որոնք վերաբերում են նախագահի կողմից սահմանադրական դատանի դատավորի թեկնածուի առաջադրմանը, հակասահմանադրական ճանաչվեց եւ կառավարությունը պարտավոր էր համապատասխան նախաձեռնությամբ հանդես գալ։ Խնդիրը նրանում էր, որ կառավարությունը բացի սահմանադրական դատանի պահանջները կատարող նախաձեռնությունից նաեւ հարակից նախաձեռնությամբ էր հանդես եկել եւ փոփոխության էր ենթարկել այն դրույթը, որը որ պետք է նույնաբովանդակ ձևով տեղափոխվեր սահմանադրական դատանի օրենք։ Եվ այդ դրույթից հանել էր նոր բառը։ Եթե նախկինում գրված էր նոր թեկնածու, ապա նոր խմբագրությամբ կառավարությունը առաջարկում էր այս նոր բառը հանել և թողնել թեկնածու։ Եվ արդյունքում պետաիրավական հանձնաժողովում, երբ որ մենք քննարկեցինք, մենք որպես ընդդիմություն այդ խնդիրը բարձրացրեցինք, որ չի կարելի մեկ այլ օրենսդրական նախաձեռնություն, որը պահանջում է օրինակ սահմանադրական դատանի որոշումը բերել արտահերտ ռեժիմով քննարկման կարճ ժամանակահատվածում և դրա զուգահեռ ձեռքի հետ ցանկալի փոփոխություններ նախատեսել, ելի նորից կարճ ժամանակահատվածում թույլ չտալով, որպեսզի խորհրդարանական ուժերը նորմալ քննարկում կազմակերպեն այդ խնդրի հետ կապված։ Մեզ հետ համաձայնեցին պետաիրավական հանձնաժողովի մեր իշխանության ներկայացուցիչները և մենք պարտադրեցինք, որ հոդվածի այն մասը, որը որ նոր բառը պարունակում էր, նույն կերպ փոխադրվի ուրեմն սահմանադրական դատանի օրենք, և վերջո այդպես էլ հաստատեցինք։ Պարզապես այսօր ի զարմանս ինձ ազգային ժողովի հարթակից նորից գործադիր իշխանության ներկայացուցիչը հայտարարեց, որ անգամ նոր բառի առկայությամբ իրենք գտնում են, որ իրավասում մարմինը կարող է միևնույն անձին բազմիցս ներկայացնել, այսպես առաջադրել սահմանադրական դատային թեկնածուի կարգավիճակով, որը անընդունելի է մեր համար, որովհետև դա անհարգելից վերաբերմունք է մեկ այլ պետական մարմնի նկատմամբ, չի կարելի անդադ նույն անձին այսպես ստիպողաբար պարտադրել, որ ընտրվի այդ անձը, եթե մի անգամ չի ընտրվում, ապա այդ իրավասու մարմինը երկրորդ անգամ միևնույն անձին չպետք է ներկայացնի։ Այլ բան է, որ այլ իրավասու անձ փորձի ներկայացնել, դա քննարկման առարկա է, բայց միևնույն անձը երկրորդ անգամ ներկայացնել, սա արդեն խնդրահարույց է։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, մեր հարցերին պատասխանելու համար։ Ազգային ժողովի պատգամավոր Լուսավոր Հայաստան խմբակցության անդամ Տարոն Սիմոնյանի հետ հարցազրույցում անդրադարձանք կառավարության կառուցվածքի փոփոխության իրենց առաջարկած տարբերակին։